Մարտի 17-ի գիշերը մայրաքաղաքում հերթական բռնության դեպքն է արձանագրվել։ Ոստիկանության իրականացրած օպերատիվ գործողությունների արդյունքում պարզվել է, որ Արգիշտի փողոցի շենքերից մեկի բակում մի խումբ անձիկ հարձակվել են անձի վրա, ծեծի ենթարկել եւ հափշտակել բջջային հեռախոսը։ Մարտի 17-ի գիշերը ժամը 2-ին օպերատիվ կառավարման կենտրոն ահազանգած երիտասարդը հայտնել էր, որ մայրաքաղաքի Արգիշտի փողոցի իրենց շենքի բակում 5 անձ անհարկի վիճել են իր հետ, հասցրել հարվածներ, վերցրել գետնին ընկած բջջային հեռախոսն ու դիմել փախուստի։ Ոստիկանության համայնքային ծառայողների օպերատիվ արձագանքի շնորհիվ հնարավոր եղավ շատ արագ բացահայտել դեպքի հանգամանքները։ Մարտի 17-ին ժամը 02:00-ի սահմաններում օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության կենտրոնականի բաժին հաղորդումը ստացվել այն մասին, որ զանգարել է մի քաղաքացի եւ հայտնել, որ Երևան քաղաքի Արգիշտի փողոցում իրեն մոտեցել 4-ից 5 երիտասարդներ, սկսել են վիճել իր հետ, հասցրել են հարվածներ եւ գետնից վերցնելով իր բջջային հեռախոսը դիմել են փախուստի։ Իրավապահների փոխանցմամբ վիճաբանությունը ըստ էության ծագել էր անհարկի առանց որևիցե լուրջ պատճառի։ Դժոխք քաղաքացին հայտնել է, որ առանց ինչ-որ պատճառի անհարկի մոտեցել են իրեն, փորձել են զրուցել, հստակ պատճառ չի հավելել, որի ընթացքում վիճաբանություն է առաջացել, վիճաբանությունից հետո հարվածներ են հասցրել մարմնի տարբեր հատվածներին, որի ընթացքում գետին այն ձեռքից իր բջջային հեռախոսը ընկել է գետին, վերջիններից վերցրել են ու դիմել են փախուստ։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Դեպքի կապակցությամբ նախաձեռնվել է ֆիզիկական ներգործություն եւ կողոպուտ հատկանիշներով քրեական վարույթ, որի ընթացքում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված ահարկը կատարել են Աբովյան քաղաքի 5 բնակիչներ, ում մի քանի օր անց ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողների հետ ձերբակալել տեղափոխել ենք բաժին։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։